Բարև բոլորին, ձեր հետ եմ ես Անդրանիկը, Մրետա Դավիթը։ Բարև բոլորին։ Այժմ ջան, ես խաղալու ենք այս Զաբիկ Պիտոնցով։ Այս բանը ինձ թվում է, որ լավն է։ Ինչ թվում է, չէ, ես խաղացել եմ, դուրս շատ ա եկել, չգիտեմ ջող ջան, ումդուն է գալի, ումդուն չի գալի։ Ես ինչպես միշտ իմ ձևերով այս խաղը բեսան վատ եմ խաղում, բայց Դավիթիկը լավ է խաղում։ Հիմա բոլոր ջող ջան, դրեք լայքեր, բաժանորդագրվեք ալիքին, ապիսանյամ և կոմենտներում կգրիգի երկրորդ ալիքի սիրկեն։ Այնտեղ ակտիվությունը շատ քիչ է ջող ջան, շուտով անելու է խաղարկություն, բոլորդ մտեք բաժանորդագրվեք, որպեսի մասնակցեք խաղարկությանը։ Ովքեր չգիտեն ջող ջան, ես խաղը ինչ պետք անենք, ինքը սենց պարկուր է, կաս միջտեն ինչ ասնես, ինքը ջող ջան սենց պարկուր է, պետք է դուք անցնեք, նայք, Ստարբեր ձևի պարկուրներ է, պետք է առաջին անցնեք, ու ամեն մեկից բանը տալի, աչուկա տալի, մեկ մեկեսի անցանք, ու տարբեր ձևի է, ու մեկեսի, ես լավ եմ խաղում ես աշխարհը։ Այս աշխարհը սաղել ապա, ես խաղում ես։ Բայ, նայք Ժողասյան, բայց խաղալը չեմ կարող խաղում ես խաղում ես խաղում ես խաղում ես խաղում ես խաղում ես Դա դուք չէ։ Ես առաջին եմ, ճիշտ։ Ամեն առաջը ընդնել։ Ամեն առաջը ես ուզում։ Մեկ այս դու ես դու դժվար ո՞թ։ Չէ, դի հեշտ է, հեշտ է։ Նոր դու մեջով անցար է իմոր։ Ես դու իմոր մեջով անցնում ես։ Վերջո ես էլ անցա, առաջի տեղ եթե ինգին վիդեոյի վա։ Վաղ չէ ինգամ ճող ես ես եկել օրի մեջից։ Ախար այս էլ ինգամ, սյոս էս չապի չուտ եմ հա բանանում, ուրախանում, ուհն եսի կարածա վերջ, վերջ եսի անցանք, նհն ես երոր տեղն եմ ժող ժեմ, ես չվում եք անցնենք ժող եսի, նայք լե ասում եմ, են բանն է, մենա դժվար եմ ոս Որ ես իչ լավ եմ խաղում ճող վիդեոյի մեջ, որ վիդեո չեմ նկարում, է որ բապշը չեմ կարում կարում, բայց նայք, նայք, երկրոր տեղ եմ կանի արը, երոր, ես երորդ եմ, ախար, ինձ խրպինք ծին, ոխ որո, այսի բեսանդ երկար է, ժող ստը դեմոս լիկը մարդ եթե էլ, աչ էլ, ես անցնում, ես անցնում, ես անցնում, Ես դավը շլ եմ խաղում ես իջող, եթե կարնակ անցնենք ես բանը, ես իրվեր շատ դիժբով է, անցար ես կլորը, ես կլոր վրացողը ժող շատ դիժվար է, բայց ես դե իմ ձևերով ինչպես միշտ ապուշպաները կարող եմ, վեր ժող ես էլ արդեն խաղացի, դավան առաջի տեղ պրծավ, երկրորդ տեղը, ես եմ ժողով ճանելու, Դա որոնք թեր, որոնք չարա գիտեմ։ Նայստ է ժող, երկրորդ տեղ, Անդրանիկ։ Վեր ջող ջան, ես հիմա ստոպտեմ, ինչ թվում է ձեր չի հետաքրքրի սրան, ձեր ինձ ռաունդը պրսնի կմի ասեմ։ Ժող հնի նայք, ուղակի ես մարդի իր ձևը խամասիմ, ես մի ասեմ նայք նայ։ Նայք ինչ ձևը խամ, լավ ժող չէ ասեցի բանն եմ, առաջի տեղ 17 էլ ինձ տվեց, երկրորդ տեղ ես եմ առաջի տեղ դավոն, ժող մեկ էլ մի հատ բան ասեմ, ժող ովքեր բաստիլա չենք եմ չորնի վարունից, թող անպայման գրեն ու իրանք ID տան, ես դրուզյա տամ, որպիսի անցնեմ ռավերկա ժող, բաստիլա կամ չորնի վարուն, այդ երկուսից մեկը ժողով ջան, ուզում եմ գնամ, եթե կա կանթունելություն հետևալ կնանում, անպայման գրեք, որպիսի անցնեմ ռավերկա, իսկ հիմա դավոն առաջի տեղով է թվում, բայց ես դավոն անցան, Եթե ես թավեքը, թավեքը ինչպես միշտ ես վատ եմ խաղում, այնա նայեք, դա ավուն իրա կայֆերով են դավջով։ Ուրա, արև ոնց ընգամ, դա ոնց չի խոպեց կեզի, դա ավուն… Ես ասա դոսկիք։ Հող ասեմ, ես թավեքից ես զզվում եմ ու բես եմ դժվար ես թավեքը։ Նայք ի՞նչ դժվար է, ժող։ Այս է ամենահեշտը, պատին կպած աչքում ես կիվոչը քեզ քցում ես հատ։ Նայք ի՞նչ դժվար է, ես ոնց պետք անցնենք թավեքը։ Ոնց պետք անցնենք ախպեր ես թավեքը։ Ախպեր իմ համար ես վազելու այդ խոմ։ Ահա, վերջ ախպեր ես եմ անցնենք թավեքը։ Սկեյթներն եմ ես, սկեյթային չես։ Դո
nicht gekauft. Hier läuft der Hund. Wer ja präsens je grote er, maar je zal eens kunnen vragen of die kunnen. Je kan het hebben kiepen, je zet kan nemen, het is een kans die. Is jij met een huis genoeg? Ijs massa daar, weet je net boed massa, daar is boed massa. Nee, ik is, wat deed je Barton kussen? Is het er? En als dat spasie, dan is het dan een vroom. Allee, mijn is mijn boede gepet. Ik zo wees. Is die chans wel boek? Noord af op die provincie in Kavakken. Nou, je hebt plus. Daar woont plus taas. Nee, ik zou een erko ter zo. Nee, ik zou een erko daar woont. Hele taas erko had je op het Kavakken. Maar haast dan daar woon je. Hier is ja, daar al. Is die pijka was ik zo. Oga, ik paar korbanska. Ik heb een starboard gate in de baan. Ik heb een vaas in de baan. Hij is een karatje, maar ik ben hier. Ze heeft een chunek doek. Wat is dit? Ik heb een chunek doek. Ik heb een chunek doek. Je hebt een gast of wat ik heb, is gekregen. Ik heb een gast of wat ik heb. Waiko! Haal af, check karatje. Karatje? Karatje? Aber das ist sicher nicht mehr gut. Jo, arachit der arachianka, mir ist es Vaselubane genommen. Finde keine Kreis Marchiase. Che, arachit der Jogi. Ja, das sind schon so weit, Kanka, ich kenne mir da wo in der Kessa. Da wo hätte ich jetzt Marta Gali kapaz. Kani, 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 je grochte. Na, Jorjan, ich muss stopp dann, es arach. Kann ich mir gar nicht mehr. Jo, holina, ich schlafe, warum, Uraki? Lüste nicht geschlafen, wo ich gehe rum. Lüste, oh? Ich sage nur mal, Covid. Lüna, ich schaue, dass ich schlafe, ich kann nicht hoch. Lüna, ich schlafe. Ich schlafe. Das ist schon, ich schlafe. Ich schlafe. Plus gesamt. Lüna, ich schlafe. Lüna, ich schlafe. Lüna, ich schlafe. Plus etan, wo hast du denn da wohl? Lüna, ich schlafe. Ich schlafe. Kukuruznik. Jetzt ist in Gnome, ich schlafe. Oh, ich schlafe. Ich bin sie jetzt noch, ne, wenn ich. Ես ես ովքեր չգիտեն Ժողջան ինքը ասած վրան բաներ ացի տալի շողքերը հետ վերևս նվերներ անգնում պետքա շողքի վրա չկանգնես որ նվերը գլխի չընկնի բայց իթալով շատանում ու բեսան դժվարանում այսա մի երկու ռաունդ հետո բեսան շատանալու ու դլարի գլխից վրա հետ կպենցքանցի հələ հետ գլխից վրա ու կպենցքանցի մայր ժողք դա քինամի ատալը թե յուտուբը բաժանում է սոս նայեք արդեն 4 հատ դարավ թե 5 հատ Nee, ik kan er altijd. Dan. Yes, de zit. De zit, Sarah, hoe is mijn schutker? Nog. Allee, ik heb maar stil wil kerving zo goed. Ik heb een schutker met een witte schut. Op een stil wil kerving zo goed. Maar dat is goed, ik heb een mooie verstand. Nog wel een chimie. Nou, dan is het boven. Zoals je dat weet, hij dacht. Tof, tof. Ik heb over de pasta werken. Wat is hier aan het kiezen? Wat is er kapot met hem? Hij is er zo gemaakt. Hij is er zo. Dat is de mekkokie. Dat is de mekkokie, helemaal. Zo. Kervam. Ora? Ora, zit er geen pelis tasoet. Pelis uit. Dus het is helaas even daar weer hava sir. Acha jegroter. Yes jegroter. Heb je ook dan? Video TV zijn thamen in Europa. Drama daar acha ik moet mijn ene gaan. Dan je laat je ook dan. Je elchen kauw. Misschien waar maar iets meer. Je hebt gezegd dat ik alleen jij maar racing ga doen. Wat die hava schone racing ga doen. Je gaat je zo racing ga doen. Comment neem direct racing ga doen. Je comment ik change. Change ook dan. Station je vader goed doen. Bolorin.